Դերասանուհի Անի Երանյանն ու հաղորդավար Մահեր Բաղդասարյանն ամուսնացել են։ Գեղեցիկ հարսանեկան կադրերն Անի Երանյանը հրապարակել է սոցիալական ցանցի իր էջերում՝ կիսվելով այդ հիշարժան օրվա ուրախությամբ և սիրով։ Նրանց իրավեպի մասին տևական ժամանակ խոսում էին համացանցի հայկական տիրույթում, բայց երկուսն էլ մնում էին խորհրդավոր, ոչ հերքելով, ոչ էլ հաստատելով իրենց հարաբերությունները։ Սակայն ինչպես երևում է հրապարակված լուսանկարներից, այժմ նրանք ամուսնացել են, նրանց սիրո պատմությունը հիացմունք է առաջացրել բոլորի մոտ։ Անի Երանյանի ու Մհեր Բաղդասարյանի հարսանիքը կդառնա քննարկումների թեմա։ Նրանց սիրո ճանապարհն օրինակ է այն բանի, որ իսկական սերը միշտ գտնում է իր ուղին անկախ բոլոր դժվարություններից։ Նշենք, որ մի քանի օր առաջ Անի Երանյանը սոցիալական ցանցի իր էջերում կիսվել էր իր ուրախությամբ, երբ իր երկու տատիկները նրան հյուր էին գնացել։ Հավանաբար հենց այս առիթի համար էին տատիկները մեկնել Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Եթե դա իսկապես այդպես է և ոչ թե ևս մեկ ինտրիգային փաստ, ուրեմն շնորհավորում ենք գեղեցիկ զույգին ու նրանց անսահման սեր ու երջանկություն ցանկանում։ Հիշեցնենք, որ դեռևս ամիսներ առաջ հաղորդավար Մհեր Բաղդասարյանն իր հաղորդման ընթացքում արձագանքելով Մհեր Արմենիայի խոսքին, թե ինքն ու Անի Երանյանն էլ են պատրաստվում կարծես ամուսնանալ, ասել էր, որ չգիտի։ Մհերի դիտարկմանը, թե Մհերն ու Անին անդադար իրար հետ են գրկախառնվում են, Մհերն ասել է, որ դա դեռ չի նշանակում, որ ամուսնանում են։ Հիշեցնենք նաև, որ Մհեր Բաղդասարյանը հյուրընկալվելով Նազենի Հովանիսյանի կամուրջներ հաղորդաշարին խոսել էր ընտանիքի Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակության, ուսանողական տարիների և դերասանուհի Անի Երանյանի հետ հարաբերությունների մասին։ Հայաստան գալուց առաջ ես ասել եմ Անիին իմ զգացմունքների մասին և ցանկության, որ մենք միասին լինենք, բայց մենք միասին չենք և երբեք չենք ասել դրա մասին։ Ի պատասխան Անին ասել է, որ մենք պետք է սպասենք, ժամանակ վերցնենք և բացասական պատասխանը դրական արձագանք տվեց ինձ մոտ, քանի որ ես հասկացա, նա շատ ավելի լուրջ և խորն է վերաբերում մեր հարաբերություններին, պատասխանել է Մհեր Բաղդասարյանը։ Նշենք, որ Անի Երանյանն ու Մհեր Բաղդասարյանն արդեն տևական ժամանակ է բնակություն են հաստատել Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Մհեր Բաղդասարյանը արդեն մի քանի անգամ եկել է Հայաստան, իսկ Անի Երանյանը դեռևս չի կարողանում և կարոտն է նրան տանջում։ Դերասանուհին իր հարցազրույցներից մեկում նշել է, որ երազանքների մանկություն է ունեցել մեծացել ու դաստիարակվել է մեծ սիրո ու ուշադրության միջավայրում։ Կոնկրետ որևէ պատմություն հիմա չեմ մտաբերում, որ պատմեմ, բայց այն, որ իրոք անհոգ և գեղեցիկ է եղել մանկությունս, կարող եմ վստահ ասել։ Պատանեկան տարիներին ավելի հաճախ էի լսում, որ գոռոզ եմ և մեծամիտ։ Դժվար թե անծանոթ մարդիկ տեսնեին ինձ ժպտալիս, բայց մինչ օրս չհասկացան, որ դա պարզապես լռություն է, այլ ոչ թե գոռոզություն։ Դպրոցում ուսուցիչներիս կողմից սիրված եմ եղել ընկերասեր ու աշխույժ, թեև շփման մեջ բաց էի, բայց միևնույն ժամանակ քիչ մարդկանց էի մոտ թողնում ինձ։ Հիմա ավելի կամակոր եմ, գուցե ավելի շատ եմ ժպտում, գուցե, չգիտեմ։ Ինչպես իմ կյանքի յուրաքանչյուր փուլ, կարիերայի փուլը ևս չսպասված էր, բայց սկսվեց աշխույժ, գեղեցիկ ու դեռ պահպանվում է։ Արդեն 12 տարի է անցել, բայց իմ սերը նրա և նրա սերն իմ հանդեպ անդավաճան է։ Փորձել եմ զբաղվել այլ բանով, փորձել եմ բավական մեծ դաթար վերցնել, բայց կամակորը չի թողնում, սիրում է ինձ անդավաճան սիրով, ես էլ նրան։ Դժվարություններն ամենուր են, բայց յուրաքանչյուրին տրվում է այնքան դժվարություն, որքան ուժ ունի նա։ Եվ գուցե մի պահ քեզ թվում է էլ ուժ չունես, որ ուզում ես ամեն ինչի վրա խաչ քաշել և մեկ էլ գերբնական մի գնդաձև ուժ գլորվում է և քանդում յուրաքանչյուր ցավ, դժվարություն, հիասթափություն ու բացում նոր մեծ տարածք, որը քոնն է, ու դու պիտի կառուցես նոր սեր, նոր հույս ու ապրեցնես քեզ։ Անցյալդ ամեն անհարմար պահի փորձում է ներխուժել քո կյանք, բայց պիտի ուժեղ լինես, որ չտրվես նրա գայթակղությանը, ջարդվածը հավաքել նիմը չէ։ Երբ դժվարությունից ցավից չես վախենում, այլ ժպիտով կռիվ ես տալիս, նա հետ քայլ է անում։ Այլ տարբերակ չկա, կամ պիտի խորտակվես հանդիպած բարդություններում, որովհետև շուրջդ չարությունը շատ է, կամ պիտի կարողանաս թքած ունենալ և մաքրել։ Խոսքն արամարելու մասին չէ, այլ ուրիշի կարծիքով ապրելու։
Մենք խնդիր ունենք կարևորել մարդկանց կարծիքները։ Պատկերացրեք, ինչքան մարդ կա, այնքան դաստիարակություն ու կար։ Ես խեղդվում եմ, երբ տեսնում եմ իմ շրջապատում երիտասարդ աղջիկների, որոնք վախենում են մի բան անել կամ խոսել, բարձրաձայնել մի որևէ բանի մասին, կամ օրինակ կրել այս կամ այն կոշիկը, որովհետև մեկի համար դա տգեղ է, մյուսի համար այլևս նորաձև չէ։ Դու քիչ-քիչ խելագարվում ես այն մտքից, թե որքան կարելի է ապրել ուրիշի կարծիքով։ Մեր ու նաև իմ խնդիրը եղել է այն, որ ժամանակին թույլ ենք տվել մեզ լինել այդ գերության մեջ, իսկ հիմա կարող եմ հստակ ասել, որ ազատվել եմ դրանից և շնչում եմ ազատ ու լիաթոք։